Այսօր մի փոքր նայելու ենք հենց բուն աշխարհայացը ինչ է եւ ինչպիսի աշխարհայացներ կան եւ պրակտիկ մի քանի բան ենք նայելու, որը շատ ասենց ոնց ասեմ, շատ խորը կարծում եմ հետ կթողնի ձեր մտածելակերպի վրա, ձեր աշխարհայացի վրա։ Եթե առաջի սեմինարի նպատակը ընդհանուր պատկերացումներ ինչի մասին ենք խոսալու, այսօր ավելի տակտիկական աշխատանք ենք անելու, այսինքն մենք ավելի մոտենալու ենք մեր աշխարհայացը փոխելուն, մեր աշխարհայացը ըստ Աստծո կամքի ձևավորելուն, այդ քայլերին ենք մոտենալու։ Դրա համար առաջի սլայդը, որ տեսնում եք, քրիստոնեական աշխարհայացք, ով է ձևավորում մեր երեխաների աշխարհայացը։ Սա հարց է իրականում, եւ ուզում եմ լսել պատասխան։ Ինչ եք կարծում, ով է ձևավորում մեր երեխաների աշխարհայացքը։ Բայց արագ, եկեք արագ։ Ծնողները էլ, դպրոցը, միջավայրը էլ, ընկերները շատ ճիշտ է էլ, միանշանակ իրանց հեղինակությունները, բայց ամենաշատ ով է ձևավորում։ Օ, հեռախոս, այո, հեռախոսի միջոցով ինտերնետը, այսինքն ինտերնետում եղած բովանդակությունը։ Ինտերնետը ինքը իրանով ոչ մի բան է, դա միջոց է, բայց այդ վիրտուալ տարածքում տեղադրված են բազմաթիվ ինֆորմացիաներ, բազմաթիվ նյութեր, որին մեր երեխան մոտենում է, կլիկ անում, նայում է, իր մտքում դա մնում է, գիտեք, որ մարդու մեջից ոչ մի բան դուրս չի գալի մտքից։ Ինչ մտավ, մնում է այնտեղ։ Դու կարաս դա մոռանաս, բայց դա մնում է։ Պատկերացեք, քանի ժամ է երեխան անցկացնում այդ հեռախոսի հետ, այդ ամեն ինչը մնում անտեղ։ Երիկ չի ինտերնետում կա այդ ամեն ինչը։ Մի հատ էլ իր գլխում է սկսում այդ ամեն ինչը մնալ։ Ահա, պաստորեն մենք մի քանի ոլորտներ թվարկեցինք, որոնք ձևավորում են մեր երեխայի աշխարհայացը։ Այդ ոլորտների մեջ նաև հնչեց ծնողներ տարբերակը, չէ՞։ Հիմա տեսեք, փաստացի ինչքան ենք մենք ժամանակ անցկացնում երեխաների հետ, ինչքան են մնացած այդ ձեր թվարկած երևույթները ժամանակ անցկացնում երեխայի հետ, այս հարցի շուրջ ենք մի քիչ մտածելու ու փորձելու ենք հասկանալ, արդյոք արգելելը միջոց է, արդյոք կտրելը միջոց է, արդյոք հնարավոր է դա անել, որովհետև այսօրվա տեմպը, այսօրվա զարգացումները, այսօրվա աշխարհը, ուզենք թե չուզենք, դառնում է ինչպիսին, թվային։ Պատկերացնում եք, այսօր պետությունները իրար հետ կռիվ անելուց առաջ ուզում են հասկանան թվային միջավայրում իրանք կարան, օրինակ այդ հրթիռը, որ գալիս է իրանց վրա, իրանք կարան այդ հրթիռը տեսնեն, թե չէ։ Իրանք չեն արցակում հրթիռը, միջև չիմանան այդ հրթիռը թշնամին տեսնում է, թե չէ, որովհետև եթե տեսնում է, մի ռոպե է դրա վերացնելը, 8 միլիոնավոր դոլարներ իրանք օդ չեն տա։ Այսինքն աշխարհը այսօր թվային է դառնում։ Ով ունի աստվածաշնչում, իր հեռախոսի մեջ աստվածաշունչ, դա թվային product է։ Ձեր աստվածաշունչը դառել է թվային։ Ինքը չի փոխվի, ինքը նույնն է, բայց ինքը վիրտուալ է, ինքը ուրիշ ձևի է, ինքը նյութական չի, ինքը թվային է։ Դուք իրան տեսնում եք, բայց ինքը իրականում բաղկացած այդ ամենից, թվերից, կոդից, ծրագրից։ Չէ՞։ Այսինքն մենք պիտի հասկանանք, մենք կարանք երեխային զրկենք այդ ամենից։ Դրան նշանակում է, մենք երեխային կտրում ենք այսօրվա աշխարից։ Բայց ի՞նչ անենք։ Այ մի քիչ սրա շուրջ ենք այսօր նայելու։ Հիմա ընդհանուր առմամբ մի հատ փորձենք հասկանալ, ինչ է աշխարհայացը։ Կյանքի, բնության ու հասարակության մասին ունեցած հայացքների ամբողջականությունն է։ Պատերը հիշմեք, չէ՞։ Կյանքը մեր, բնությունը, առաջությունը, հասարակությունը, մարդիկ, չէ՞, այս ամբողջությունն է։ Սա աշխարհիկ, աշխարհիկ չէ, գիտական, լավ, սեկուլյար, այսինքն ոչ աստվածաբանական ձևակերպումն է աշխարհայացի։ Բայց ես ուզում եմ մի հատ ասենց կպնեմ այս թվային սարքին, հիմա ինքը կասի ինչպիսին պիտի լինի դա իրականում։ Տեսեք, այնտեղ մի հատ բառ փոխվեց։ Մենք Աստծո բնության եւ հասարակության մասին ունեցած հայացքների ամբողջականությունն ենք անվանում աշխարհայաց։
Հիմա հետ գնամ, տեսեք Աստծուն ինչով են փոխարինել։ Կյանք, մտած ասում են, չէ՞ իրար։ Կյանք, ասես բան բառը դարել այդ բառը շատ ասես, կիրառելի բառը դարը, ամենաթանկ բան, ամենահարազատին են տենց դիմում, չէ՞։ Աշխարը փոխարինել է Աստծուն կյանք բառով, որտեվ ուրիշ ձև հնարավոր չի բացատրել ծագումնաբանությունը, որտեղից է ամեն ինչ առաջացել, որտեվ ինչ առաջ էին բերել, ինչ առաջ էին քաշել աթեիստական սենց այդ գաղափարախոսություններ, էվոլյուցիա եւ այլն, այս պահի դրությամբ ամեն այդ հակաաստվածային պնդումները լուրջ հարցականների առաջ են կանգնած։ Պատկերացրեք աթեիստները ինչ են ասում այսօր։ Ասում են՝ միայն անգրագետ մարդը կարա բացառի մի բան, ինչի մասին ինքը տեղեկություն չունի։ Ես ասում եմ, աթեիստներին պետք է ծափ տալ։ Հասկացան այդ պահը։ Ո՞նց կարելի է բացառել մի բան, ինչի մասին դու տեղեկություն չունես։ Իրանք այսօր դա հասկանում են։ Այսինքն իրանք մի քայլ մոտենում են դեպի ինչ որ մեկին ճանաչելը, որին դեռ չեն ճանաչում։ Իրանք ասում են, լավ, եկեք չբացառենք։ Ու այս բառը, կյանք, կյանքը իրանք անվանում են այդ աղբյուրը, ինչից որ էս ամեն ինչը առաջացել է, բխել է, հեսա կհասնենք դրան։ Այսինքն մեր պատկերացումները այսպեսին են. Աստծո բնության եւ մարդկանց հասարակության մասին ունեցած հայացքների ամբողջականությունը կոչվում է աշխարհայացք։ Հիմա այս ամեն ինչի մեջ մտնում է մեր կյանքի բոլոր ոլորտները։ Պատկերացնու՞մ եք, ամեն ինչ մտնում է աշխարհայացքի մեջ։ Դու սենց հարց կարելի է տալ, ես ունեմ աշխարհայացք թե չէ։ Եթե քո համար աշխարհը գոյություն ունի, եթե դու կոմունիկացիայի մեջ ես, դու շփվում ես աշխարհի հետ, ուրեմն դու ունես աշխարհայացք, որովհետև դու ունես քեզ, ով նայում է աշխարհին, ու ինչ որ ձև աշխարհին կարողանում է ֆիքսի եւ հարաբերվի աշխարհի հետ։ Աշխարհի աշխարհումա նաեւ եկեղեցին, պատկերացնու՞մ ես, ինչ աբսուրդ արտահայտություն։ Եկեղեցին աշխարհում չի, բայց մեր ճանաչած աշխարհի մեջ, մեր ճանաչած իրականության մեջ մտնում է նաև եկեղեցին, այսինքն հասարակության մի մասը նաև մեր համար եկեղեցին է, չէ՞։ Հիմա գնանք առաջ։ Աշխարհացի հիմնական հարցը հետևյալում է՝ սուբյեկտի եւ օբյեկտի հարաբերությունն է։ Սուբյեկտը ով է, ես, դու, եւ օբյեկտը ի՞նչն է, ինչը որ շրջապատում է մեզ։ Այսինքն աշխարհայացի հիմնական հարցը սրանում է՝ ես ինչ հարաբերություն ունեմ շրջապատի հետ, ինձ շրջապատող աշխարհի հետ։ Մարդը որպես բանական էակ հետաքրքրվել է, թե ինչ է աշխարհը, ինչ են կած նրա հիմքում եւ այլն։ Ձևավորող ընդհանուր պատկերացումն էլ հենց աշխարհայացքն է, այսինքն ուսումնասիրելը ու փորձելը հասկանալ ինչի ինչա։ Հետո եթե հարցերի ընթացքում եթե այդ ուղղությամբ հարց լինի, ես մի քիչ կպատմեմ պարադիգմայի մասին, բայց հիմա դրան հենց չենք անդրադառնա, գնանք առաջ։ Աշխարհայացի կրողներ, ովքեր են աշխարհայացի կրողներ հանդիսանում։ Առանձին անհատները՝ ես, դու, մյուսները, բոլորս հանդիսանում ենք աշխարհայացի կրողները։ Նաև սոցիալական խմբերն են հանդիսանում աշխարհայացի կրողները։ Օրինակ, տեսեք, եկեղեցին նույն սոցիալական խումբ է, չէ՞, ինքը ինչ-որ հատկանիշներով ամբողջացած կամ ինչ-որ հատկանիշներով միավորած ինչ-որ խումբ է, օրինակ հավատացյալ մարդկանց խումբ է, որոնք հավատում են այն Աստծուն, ում նկարագրում է Աստվածաշունչը։ Գիտեք, չէ՞, որ բոլոր աստվածները չեն մեր Աստվածը։ Մեր Աստվածը Աստվածաշնչյան Աստվածն է։ Երրորդությունը ինչ որ այնտեղ նկարագրած է։ Սոցիալական խումբը ունի աշխարհայաց։ Պատկերացնում ես, օրինակ մտնում ես միտեղ, մեկ ես գում ես, բոլորը ինչ որ ձև մտածում են, ինչ որ հայացք ունեն, ինչ որ ձև են իրանք աշխարհին նայում։ Հիմա պատկերացա, պրոբլեմով մտել ես եկեղեցի, բոլորը քեզ գրկում են, մոտենում են, ուզում են օգնել, ու զարմանում ես, ասում ես, ի՞նչ են ուզում ես մարդիկ ինձնից։ Ինչ հա տեղի ունենում իրանք աշխարհայացի մեջ, կա հոգատարության արժեքը։ Ու իրանք դրսևորում են դա։ Չէ՞, մտնում ես օրինակ աշխատատեղ, ոչ մեկին հետաքրքիր չի քո պրոբլեմները, հələ իրանք ավելացնում են քո պրոբլեմները, հələ ուզում են, որ դու օգնես իրանց, իրանց պրոբլեմները լուծեն։ Ուզում ես ի՞նչ վիճակ է, ես ի՞նչ
կան տարբեր սոցիալական խմբեր, որոնք ունեն աշխարհայացներ։ Հասարակությունը ընդհանուր առմամբ ունի աշխարհայաց։ Այսինքն մեր, օրինակ, հայկական հասարակությունը ունի աշխարհայաց։ Կերխը մի քեֆարա շարունակ, չէ՞, այսպես շոր գաղափարներ կան, որ մեր մեջ նստած են, որ պիտի հյուրասիրես, այդ շատ լավ է, բայց եթե չես կարա հյուրասիրես, ո՞նց հյուրասիրես։ Ու երբ որ ինքը չի կարողանում հյուրասիրի, նեղվում է, այնինչ շատ նորմալ է, եթե դու չես կարող հյուրասիրես, չհյուրասիրես։ Լսել եք, օրինակ, սեղանի մոտ նստած մարդիկ, հիմնականում աշխարհիկ մարդիկ, երբ որ սկսում են կենացներ ասել, հենց մեկը կենաց ասում, բոլոր տղամարդիկ լարվում են, որովհետև իրանք հասկանում են, հեսա իրանք է պիտի կենաց ասեն։ Եթե ոչինչ չունես ասելու, հանգիստ մի խոսա։ Ո՞վ է ասել, որ պիտի խոսես։ Հասարակության աշխարհայացը։ Դե բոլորը ասեցին, դե մի բան ես ասեմ։ Ոչ, մի ասա։ Հասարակության մտածելակերպն է այդպիսին, դու իրավունք ունես ոչինչ չասելու, ու դա վատ չի։ Եվ ընդհանուր առմամբ մարդկությունը որևէ կոնկրետ ժամանակաշրջանում ունի, ունեցել է ու ունի աշխարհայաց։ Հիմա պատկերացրեք Նոյի ժամանակաշրջանի աշխարհայացը, կամ օրինակ Աբրահամի ժամանակաշրջանի աշխարհայացքը, չէ՞, և Մարկ Ցուկերբերգի ժամանակաշրջանի աշխարհայացքը։ Գիտեք իրան Մարկ Ցուկերբերգին։ Կարևոր չի, կարակ չիմանաք։ Չէ, շատ կարևոր, քարոզիչ չի։ Աստո, չգիտեմ, Աստո մարդը թե չէ, այնպես, ոչ, Facebook-ի ստեղծողն է։ Հիմա պատկերացնում ես այն արժեքները, որը ունի Մարկ Ցուկերբերգը, ու համեմատենք Աբրահամի ժամանակվա հասարակության արժեքների հետ։ Շատ բան կհամընկնի, թե քիչ բան։ Քիչ բան։ Շատ քիչ բան։ Մի խոսքով, գնանք առաջ։ Աշխարհայացի տեսակները։ Ինչպիսի աշխարհայացքներ ենք մենք հանդիպում ընդհանուր առմամբ։ Հետաքրքիր է սա։ Օրինակ հիմա, որ նայենք, դու կզգաս քո ներսում ինչ-որ բան կասի, որ օ-օ, էսի այն աշխարհայացքը չի, ինչը պետք է։ Հիմա գնանք առաջ, տեսեք ինչ ձևա։ Աշխարհայացներից մեկը՝ առօրեական, կենցաղային։ Ո՞նց է սա ձևակերպվում։ Կենցաղային կյանքի ոլորտում սեփական ցանկությունների բավարարմանը միտված աշխարհայացը։ Մարդիկ երջանիկ են, եթե իրանք այդ օրը իրանք սեփական ցանկությունները բավարարել են։ Սենց պարկում ա, ասում ա, շատ լավ ա, ես ինչ որոշել եմ, այսօր արել եմ, երջանիկ ա, դա լավ ա, միգուցե, ինքը այդ մտածելակերպի ա, ինքը այդ ձև ա տեսնում աշխարհը, որ իր սեփական ցանկությունների բավարարումը երջանկությունն ա իրա։ Սա պատկերացեք, մենք իրականում այս աշխարհայացով մի քիչ տարապում ենք, բայց գնանք մի քիչ ավելի առաջ։ Գիտական աշխարհայացք, ինչպիսին է գիտական աշխարհայացը։ Գիտական գործունեության եւ մարդկային գիտելիքների ընդհանրացած արդյունքների տեսական ըմբռնումը, այսինքն պատկերացրու, ինչ որ մի գիտնական ինչ որ բան է տեսել աստծո արարչության մեջ, ֆիքսել, ասել է, հո երկիրը քաշում է, երկիրը ձգում է, խնձորը ընկավ, վիրոպ է, ստեղ ուրեմն ինչ-որ մի բան քաշում է իրան, որ ընկավ, հասկացավ արարչության ինչ-որ մի հատվածը։ Ու այսպես պատկերացրեք, շատ մարդիկ, միլիոնավոր մարդիկ ունեն սեփական կյանքի փորձառություն։ Ու կան այդ միլիոնավոր մարդկանց մեջ որոշները, որոնք գրի են առել այդ փորձառությունը ու փոխանցել են սերունդներին։ Օրինակ Կոպերնիկոսը ինչ արեց, ասեց, այս երկնային մարմինները, որ շարժվում են, ինչի հաշվին են շարժվում։ Ո՞վ է շարժում։ Հաստատ Աստված է շարժում։ Տենց են ինքը, գիտեք, մտածում, հաստատ Աստված շարժում է սրանք։ Ես գիտեմ, ու սկսեցին ինչ անել, իրա գաղափարի վրա հիմնված, ասեցին, եկեք հլը տեսնենք, թե ինչի է շարժվում։ Ու գիտեք ինչ գտան։ Գտան, որ մեր երկրի շուրջ պտտվում են, մեր արեգակային համակարգի մեջ պտտվում են մեր մոլորակի պես տարբեր մոլորակներ։ Ու գիտեք վերջի մոլորակը ո՞նց են գտել։ Հաշվարկով հաշվել են, եթե 7-ը գտել էին, հիմա 8-րդը գիտեք ո՞նց են գտել։ Հաշվել են, որտեղ չի երևում 8-ը, շատ հեռու է։ Հաշվել են, ասել են, եթե այս ամեն ինչը ճիշտ է, ուրեմն մի հատ էլ պետք լինի, ու այն դե պետք լինի աստղադիտակը։ Շրջել են այդ ուղությամբ, նայել, նայել, նայել են, մեկը տեսել են դեղա, ու գիտեք ո՞նց են ուրախացել։
Այսինքն իրանք հասկացել են ինչ, ոնց է ստեղծել Աստված այս ամեն ինչը։ Իրանք փնտրում էին Աստծո մատը առարջության մեջ, թե ոնց է ինքը շարժում։ Դրա համար էին իրանք հետաքրքրված։ Հիմա պատկերացնում եք, իրանք այդ գիտելիքը փոխանցել են, մենք մեր երեխաները դպրոցում դա անցնում ենք, սովորում ենք, որ այսպես է, այսպես է, այսպես է, բայց ինչ որ մեկը Աստծուն էր ուզում ճանաչել ու գտավ ինչ որ մի բան։ Մենք այսօր միած շատ ուժեղ գիտնականի մասին նայելու ենք։ Երրորդ աշխարհայացքը կրոնական։ Եկեք կարճ ասեմ։ Կրոնական աշխարհայացքի մեջ մտնում է հետևյալը, որ մարդը չի սահմանափակում նյութական աշխարհով իր ճանաչողությունը։ Մարդը ասում է, բացի նյութական աշխարհը, ինչ ես տեսնում եմ, շոշափում եմ, կա նաև այլ ոչ նյութական աշխարհ։ Ես հավատում եմ, որ դա կա։ Ես չեմ կարող ապացուցեմ, որովհետև չեմ կպնում, հնարավոր չի շոշափել, բայց ես հակված եմ հավատալ, որ կա ոչ նյութական աշխարհ, որի հետ հնարավոր է հաղորդակցվել։ Սա կրոնական աշխարհայացքն է։ Մենք ո՞նց ենք մտածում, ո՞նց ենք կարծում, որ այս երեքից որին ենք ավելի շատ հենվում։ Երրորդին, մենք հավատում ենք Աստծուն որպես 100%-անոց իրականություն։ Մենք իրան չենք շոշափում, մենք իր հետ խոսում ենք։ Մենք իրան չենք տեսել, մենք իրան վստահում ենք։ Չէ՞։ Մենք նյութական կերպով չենք իր հետ հարաբերվում, բայց իր հետ ունենք 100%-անոց հարաբերություն, ոնց որ նյութական աշխարհի հետ կունենայինք, չէ՞։ Բացարձակ, այսինքն մենք բացարձակորեն հավատում ենք Աստծո գոյությանը, բայց հնարավոր է դա բացատրել։ Կա մարդ, որ կարող է բացատրի ու ապացուցի Աստծո գոյությունը։ Հələ չի եղել տենց մարդ, եթե ստեղ կա, ես սիրով կլսեի։ Շատ լավ, գնանք առաջ։ Աշխարհայացքը ձևավորող հարցերը։ Հիմա դուք կզարմանաք, որ հարցերն են մարդու մեջ ձևավորում սեփական աշխարհայացքը։ Դուք էլ եք ունեցել այս հարցերը։ Առաջի հարցը՝ որտեղից եմ ես հայտնվել։ Պատկերացնում եք, երեխան 3-4 տարեկանում, 5 տարեկանում գալիս է իր ծնողին, ասում է, ես որտեղից եմ եկել։ Ու ձեզ թվում է, ինքը տալիս է հիմար հարց, անմիտ հարց։ Ու ցես մենք միանգամից կենսաբանական պատկերացումներ ենք առաջ բերում, դե հիմա այս երեխան ինչ ասեմ, որտեղից է եկել, ոնց բացատրեմ։ Բայց մենք ունենք մեկ բավարար պատասխան այս երեխայի համար։ Որտեղից են եկել։ Մենք կարող ասենք, Աստվածը քեզ ստեղծել։ Չէ՞։ Ու երեխան գիտեք ինչ կանի։ Ինքը կուրախանա, որտեղ ինքը կհասկանա ծագումնա բանությունը, որ ինքը պատահական չի։ Շատ մարդիկ միջև խորը ծերություն, իրանք գիտեն, իրանք պատահական են այս աշխարհում։ Իրանք չգիտեն, որ ունեն մեկը իրանք արարելա, մեկը ուզեցելա, որ ինքը լինի։ Մեկը ստեղծելա իրան, ավելին ասեմ, իր պատկերով ու նմանությամբ։ Իրանք չեն հավատում դրան։ Չէ՞։ Բայց մենք կարանք 3-4 տարեկան երեխայի այս հարցի մեջ դնենք աստվածային աշխարհայացի արմատները, հիմքերը։ Մենք կարանք ասենք, Աստվածը քեզ ստեղծե։ Գիտես ինձ ով աստեղծե։ Աստված։ Մամային ով աստեղծե։ Աստված։ Ու ինքը կհասկանա, որ ինչ որ մեկը ստեղծելա բոլորին։ Ու երբ որ ինքը մեծանա ու հանդիպի աշխարհում այն իրականություններին, որ ես ոչ մեկի պետք չեմ, ով է իմ տերը, չէ՞, ինչի պիտի մարդիկ ինձ սիրեն, կամ ինչի համար եմ ես տեղ, ինքը ունի պատասխան, հեշտ, պարզ պատասխան, Աստվածը քեզ ստեղծել։ Ինքը կտա այդ պատասխանը, եթե մենք այդ պատասխանը տանք իրան։ Երկրորդ հարցը, տեսեք, ով եմ ես, ով ես դու։ Ես միջև վերստին ծնվելը գիտեի, որ ես իմ մամայի, պապայի երեխան եմ։ Իմ ընտանիքում եմ ծնվել, չէ՞։ Ոնեշի, որ վերստին ծնվեցի, հետո հասկացա, որ տենց չի եղել, չէ՞։ Ես հասկացա, որ իմ կենսաբանական ծնողները, այսինքն ովքեր են ինձ ծնել, մարդիկ են, բայց ես ունեմ նաև երկնային ծնող, ով ինձ ծնելա, չէ՞, ով ինձ տեսելա, նույնիսկ միջև իմ ծնողների լինելը, միջև աշխարհի լինելը, դուք սա ինչ ուրախալի է։ Ես ասում եմ, գիտեք ես ով եմ, իմ մասին Աստված գիտեր միջև այս ամեն ինչը ստեղծել, ես հավատում եմ դրան, ու գիտեք ինչ է իմ մեջ առաջանում։ Ես լցվում եմ իմաստով, իմ կյանքը լցնում եմ իմաստով, ես հասկանում եմ, որ ով եմ ես։ Իսկ եթե ես չգիտեմ, ով եմ ես, ինձ չեն կարող բացատրեն, ով եմ ես։ Շատ մարդիկ, ես լուրջ եմ ասում, իրանք չգիտեն ով են իրանք, որտեղ իրանք
այնպեսին ինչպեսին կան, իրենք չեն ուզում այդպեսին լինեն։ Իրենք փախնում են սեփական անձից։ Չեն ուզում լինեն այդպեսին։ Մենք էլ, երբ որ Աստծուն չենք ճանաչում, չենք ուզում լինենք այդպեսին։ Դա շատ չենք սիրում մենք ինքներս մեզ։ Այսինքն մենք հասկանում ենք պատկանելությունը։ Երրորդ կետը, երրորդ հարցը, որը ձևավորում է աշխարհայացը։ Ինչու եմ ես այստեղ։ Այս հարցը ստիպում էր մարդկանց գտնել նոր մայրցամաքներ։ Այս հարցը ստիպում էր մարդկանց թռնել տիեզերք։ Այս հարցը ստիպում է մարդկանց մտնել ատոմի մեջ։ Այս հարցը հանգիստ չի տալի մարդկանց։ Ես ինչի եմ եկել։ Այսօր ես եկել եմ անցկացնեմ սեմինար, բայց այսօր։ Չէ, բավարը։ Ինչի եմ ես այստեղ։ Ո՞վ է ինձ տվել առաքելություն։ Ո՞վ է ինձ ինչ որ բանի համար հանձնարարել մի բան։ Կարող ես ինչ որ բան կա պետք է անեմ, ես չգիտեմ։ Շատ մարդիկ այս հարցի շուրջ անցկացնում են 40 տարի, 50 տարի, իրանք չգիտեն իրանց առաքելությունը։ Դու գիտես քո առաքելությունը։ Եթե չգիտես, էլի նորմալ է։ Աստվածաշնչյան աշխարհայացը, եթե դու շփվես Աստծո հետ ու Աստծո խոսքի հետ, քեզ կբացի քո առաքելությունը։ Դու կհասկանաս ինչի համար ես դու այս երկրի վրա։ Այս երկրի վրա ժամերը, րոպեներն էլ հաշված են, որովհետև դու առաքելություն ունես։ Դրա մասին պետք է իմանաս։ Եվ չորրորդ կետը, որը ձևավորում է աշխարհայացը, ինչ է իմ հետ տեղի ունենալու հետո, ապագան։ Բոլորը հետաքրքրված են այս հարցով։ Բոլորը գնում են գուշակների մոտ, բոլորը չէ, մեծ մասը մարդկանց, ովքեր չգիտեն պատասխանը, ինչ է իմ հետ լինելու հետո։ Օրինակ պատկերացեք երեխան առելա սխալ մի բան, ու ինքը ասես մեծ աչքերով նայում է քո երեսին, ու ինքը գիտի հեսա վատալնելու։ Ինքը ապագան գիտի, ինքը հասկանում է, որ վատալնելու, ու երբ որ դու ժպտում ես, ինքը ապշում է։ Ոնց փոխվեց ապագան, ի՞նչ տեղի ունեցավ, ինչի փոխվեց ապագան, ու ինքը սկսում է մտածել։ Բայց օրինակ կան երեխեք, որ ասում են սրա մասին մաման չիմանա, որովհետև չի փոխվելու իր երեսը, ինքը այդ ինչ որ պիտի անի անելու է, այդ ապագան ես չեմ ուզում, չէ՞։ Սա ի՞նչ նշանակում։ Նաև մարդը միշտ մտահոգված է ապագայի շուրջ, ապագայի մասին։ Գնանք առաջ, տեսեք, հիմնական հարցը, որտեղից եմ ես հայտնվել, չէ՞, երեխան տալիս է։ Բոլոր մարդիկ բոլոր ժամանակներում ես հարցը տալիս են, միչև չգտնեմ պատասխան, ու հիմա տեսեք ինչ պատասխան։ Նպատակը որոշում է ծագումը։ Երբ որ դու հասկանում ես, ինչ նպատակ ա քո առաջ դրված, դու հասկանում ես, որտեղից ես դու։ Պատկերացնում եք ինչ ասա, մի քիչ բարդ բանա։ Հիսուսը հոր ծոցից գալով գիտեր նպատակը։ Երբ որ ինքը ստացավ նպատակը, ինքը ցույց էր տալիս ծագումը, ասում է՝ «Նայեք ինձ, կտեսնեք ում»։ Հորը, որովհետև ես դա եմ բերում։ Իմ նպատակը նա է, որ ես ներսից եկա դուրս ու դու կարողանաք դրսից ինչ անեք, գաք ներս։ Նայում էին Հիսուսին, ասում էին, «Ես Աստվածային մարդ ա»։ Տեսեք, ծագումը տեսնում էին, իր նպատակները նայում են, ասում են, ինքը Աստվածանից է, ինքը սովորական չի, ինքը ես, բայց կային մարդիկ, որ ասում են, սովորական մարդ է, Հովսեփի, Մարիամի տղեն է, չէ՞, տենց մարդիկ է կային, ոնց կարա սենց բան լինի։ Մարդկանց մոտ շարժվում էր մտածելակերպը, որովհետև իրականում նպատակը որոշում է ծագումը։ Աշխարհը ման է գալիս մեր ծագման հիմքերը։ Պատկերացնու՞մ եք, աշխարհը, աշխարհի գիտնականները ուզում են հասկանան, ինչի է այս ամեն ինչը սենց եղե։ Ո՞վ է այս ամեն ինչի դիզայները։ Կան ստեղ դիզայներներ, դիզայներ զբաղվում։ Երբ որ դու դիզայն ես անում, դու դնում ես նպատակ դրա մեջ, չէ՞։ Օրինակ, եթե դիզայն ես անում տուն, դու նպատակ ես դնում ենթադրենք հարմարավետությունը, ու դիզայն անում ես ըստ դրա, որ հարմարավետ լինի։ Չի կարա դիզայնը լինի քաոսային, այլապես չի լինի դիզայն։ Աստված այնպիսի դիզայնը արել, պատկերացնում եք, առարչություն այնպիսին է ստեղծել, որ առարչություն ունի մեկ նպատակ, որն է դա՝ ցույց տալ իր փառքը։ Աստվածային դիզայնի նպատակը մեկն է՝ ցույց տալ իր փառքը։ Ու երբ որ մենք հասկանում ենք, մենք ինչ ենք անում, փառավորում ենք Աստծուն, չէ՞։ Գնանք առաջ,
խնդիրը գիտության ու կրոնի մեջ չէ։ Այլ գիտության կողմից կրոնին տարատեսակ մեկնաբանությունների մեջ։ Հումանիզմ, թե թեիզմ։ Ինչ է թեիզմ, գիտեք։ Աստվածաբանություն։ Ինչ է հումանիզմ, թե մարդաբանություն։ Հումանիզմի, մենք մի փոքր նայելու ենք, հումանիզմի մեջ ինչն է կարևոր ու առաջնային, ու նայելու ենք թեիզմի մեջ ինչն է կարևոր ու առաջնային։ Բոլոր տեսակի աշխարհայացները այս երկու հիմնական աշխարհայացի միջոցով են ձևավորվում։ Չնայած հիմա արդեն ձևավորվում է երրորդ աշխարհայացը, ինչի մասին դեռ չեմ խոսի, վախենալու բանը, էդ հետո, թվային աշխարհայացի մասին եմ խոսելու, եթե ձեզ հետաքրում եմ, որտև ապագան միայն մարդկանցը չի, ապագան նաև թվերիննա, մարդիկ թվայնանում են, շատ մեծ արագությամբ, ու մեր երեխաները մեծանում են թվային կրիչները ձեռքներին, կալկուլատորը փոխեց մի հատ մեծ սերունդի մտածելակերպ, իրանք էլ չէին մտածում, իրանք խփում էին կնոպկեքը, դրանից առաջ են մեծերը, իրանք թվերը սենց գիտես ոնց էին անում, բայց սենց հասավ կալկուլատորին ինչ-որ մի բան կորավ սերնդից, հիմա թվային գործիքները ինչ-որ մի բան դուրս են մղում, ինչ-որ մի բան փոխում են մեր իրականության մեջ, մեր երեխաների իրականության մեջ, մեր երեխաները համարյա ծնված օրվանից արդեն ձեռքում ունեն թվային կրիչ, դա ազդում է իրանց ուղեղի վրա, իրանց ուղեղի մեջ արդեն ձևավորվում է երկու տեսակի կենտրոն, թվային կենտրոնը եւ իրա կենտրոնը, ու շատ հաճախ ինքը անջատում է իրան, որպեսզի մնա թվային աշխարհում, իմ արդեն չեմ ուզում գնամ այդ կողմ, դա մի այլ բան է, հիմա նայելու ենք հումանիզմի եւ թեիզմի այս հիմնական բախումը, մարդը հումանիզմն ենք նայում, մարդը ամենաբարձր իրականությունն է, ամենի հարաբերական չափանիշը, ու աստվածաշնչյան տեղը, տեսեք, ձեր աչքերը կբացվեն, աստծո պես կլինեք բարին եւ չարը գիտացող, հիշում եք այս խոսքերը, դաժան, ծանր, շատ վատ խոսքեր են, իհարկե աստվածաշնչում են գրած, բայց դենս կուզենայինք այս խոսքերը չլինեին, ու կամ այս խոսքերից հետո լիներ, որ մարդիկ ասեցին, չենք ուզում սա, բայց մարդիկ ուզեցին սա, ինչ ուզեցին մարդիկ, մարդիկ ուզեցին կյանք, գիտելիք, կյանք, բարիք, առանց Աստծո։ Սատանան ինչ էր խափում իրանց, ասում էր, որ ձեր աչքերը կբացվեն, այսինքն ձեր աչքերը փակ են, դուք հենց չգիտեք ինչ է տեղ ունենում, ձեզ չեն ասել ինչ է տեղ ունենում, դուք կուրսի չեք, դուք գիտեք ինչ էր կա, դուք հենց դա չգիտեք, փորձեք դա իմանալ ինքնուրույն առանց Աստծո։ Մարդիկ ընտրեցին ինքնուրույն ճանաչել աշխարհը, ու իրանց մեջ ձևավորվեց ապստամբությունը, սա հումանիզմի գագաթն է, այսինքն մարդն է կենտրոնում եւ մարդը աստվածը, հումանիզմի գլխավոր թեզիսն է, մարդը ամենաբարձր կետն է, ամեն բան մարդու համար է, ամեն բան աստվածել է մարդու համար, աստծուն դարձրեցին մարդու ծառա, ու վերջում Նիչեն, չգիտեմ, գիտեք ինչ ասել, Նիչեն մտ հետաքրքիր խոսք ասի, ինքը ճիշտ է ասե, ինքը ասում էր, Աստված մահացել է, ոտքես մեզ հայտարարություն անում, Աստված մահացել է, բայց դեք ինչ էր հետո ասում, ասում էր, մենք ենք սպանել իրան, մենք եվրոպացիներս, մենք զարգացած հասարակությունը հանեցինք Աստծուն մեր կյանքից, ու հայտարարում Աստված մահացել է, սա իրականում շատ լուրջ կոչ էր հավատքի, որ մարդիկ վերադառնան Աստծուն, բայց ինչ տեղի ունեցավ, մարդիկ ասին, այո, հենց դա էլ ուզում ենք, չենք ուզում այդ բարոյականությունը, չենք ուզում դա, մենք մարդ ենք, մենք ուզում ենք լինենք վերևում, գագաթում, ու մարդն ամենամեծ արժեքը, որ գոյություն ունի այս տիեզերքում, ու ստեղծում էին հումանիզմը, հիմա գնանք առաջ, լավ հոտ չի գալի ես սլայդից էլի, թեիզմ, թեիզմ, աստվածաբանություն, աստված բարձրագույն իրականությունն է, ամենի բացարձակ չափանիշը, ամեն բան իրանով եղավ,
ինքը ստեղծեց ամեն բան, ինքը ստեղծեց իր չափանիշներով, գնահատեց իր ստեղծածը եւ պահեց։ Միչեւ այսօր։ Հրաշալիա, չէ՞։ Միչեւ այսօր պահեց իր ստեղծածը, այդքան ուժեղ է Աստված։ Ու պահելու է միչեւ իր որոշած օրը։ Հիմա, եթե մենք վերևում դրում ենք Աստծուն, ապա մեր աշխարհայացքը ձևավորվում է հետևյալ կերպով. Սիրիր քո Տեր Աստծուն, քո բոլոր սրտից, քո բոլոր անձից, քո բոլոր զորությունից, քո բոլոր մտքից եւ քո ընկերին քո անձիպես։ Ծանոթ խոսքեր են։ Ղուկասի ավետարան 10:27։ Սիրիր քո Տեր Աստծուն։ Մարդու ամենաբարձրագույն դրսևորումն է սերը։ Մարդու հնա ինչ ինքը կարա անի, ամենաբարձրագույն բանը սերն է։ Ու խոսքը ասում է, որ այն ինչ որ դու կարաս անես, ամենաթանկ բանը որ կարաս անես, սիրի Աստծուն։ Սրանում է քրիստոնեական ու բաբշե, եթե վերցնենք Աստվածաշնչյան աշխարհայացքը։ Հիմա գնանք առաջ։ Ես ուզում եմ ծանոթացնել ձեզ Մաքս Պլանկի հետ։ Գիտեք իրան, ով գիտի Մաքս Պլանկին։ Շատ ուժեղ մարդ է, հեսա մի քիչ իրա մասին կկարդամ, բայց տեսեք ինչ է ասում։ Ինքը մարդը, որտեղ, եթե դուք ֆոտոներ նայեք, օրինակ նստած են Էյնշտեյնը, Ֆրեյդը եւ այլն այդ գիգանտները, Պլանկը ասենց անկյունում նստած է, Նոբելյան մրցանակակիր, ինչ աշխարհում հնարավոր է անել արելա գիտության մեջ, իրան ոչ թե գլխարկ են հանում, այլ ամեն ինչ տալիս են իրան, խոնարհվում են, այս մարդն է, այս տեսակի մարդ է, գլոբուսի վրա մարդ է, պատկերացնու՞մ եք։ Ու ինչ է ասում, կրոնը եւ բնագիտությունը չեն բացառում մեկը մյուսին։ Ինչպես ոմանք ներկայումս մտածում են ու մտահոգվում են, այն լրացնում է եւ հարստացնում է միմյանց։ Որքանով որ գիտելիքը եւ հմտությունը չի կարելի փոխարինել աշխարհահայացային ընկալումներով, այնքանով էլ հնարավոր չէ ճիշտ վերաբերմունք մշակել բարոյական հիմնախնդիրների նկատմամբ, հիմնվելով սոսկ ռացիոնալ իմացությունների վրա։ Սակայն այս երկու ճանապարհները չեն տարանջատվում, այլ ընդառանում են զուգահեռ, հանդիպելով նույն նպատակով անսահմանության մեջ։ Այս մարդին չէր ասում, գիտությունը դեմ չի կրոնին։ Գիտությունը եւ կրոնը, այսինքն կրոն ասելով մենք աստվածաբանությունը վերցնենք։ Զուգահեռ են գնում, մեկը մյուսին լրացնելով, մեկը մյուսին օգնելով, այն հատվածները, որտեղ կրոնը ավելի ուզում է գեղեցիկ ցույց տա գաղափարները, գիտությանն է օգտագործում։ Այնտեղում, որտեղ գիտությունը չունի պատասխան, կրոնին է օգտագործում։ Այսինքն իրանք մեր մտածելակերպի մեջ չպետք է լինի sense, որ դե մենք կրոնական ենք, մենք գիտելիքների հետ գործ ունենք, մենք պետք է լինենք աստվածապաշտ ու վերջ։ Ոչ, մենք կարող ենք լինենք կրոնական գիտնականներ, մենք կարող ենք լինենք մեր ոլորտի լավագույնները աշխարհի մակարդակում, ոչ թե մեր տնային եկեղեցու։ Դա եկեղեցու մակարդակում հաստատ լավագույններն ենք, չէ՞, բայց աշխարհը պիտի տեսնի, տեսեք այս մարդով է։ Հիմա նայեք ով է ինքը։ Գերմանացի ֆիզիկոս, տեսաբան, քվանտային ֆիզիկայի հիմնադիրը, 1918 թվականին Նոբելյան մրցանակի դափնեկիր ֆիզիկայից, 94 թվականին Ռուսական գիտությունների ակադեմիայի մի շարք արտասահմանյան գիտական ընկերությունների ակադեմիայի անդամ, երկար տարիների ընթացքում գերմանական գիտության ղեկավարներից մեկը։ Մարդ, ով ամենավերևում է գիտության, խոսում է, որ դրանք հակառակ չեն, մի թշնամացրեք գիտությունը կրոնի հետ։ Տեսեք, մենք մեր երեխաների մեջ պիտի դա ներդնենք, որ երեխան հասկանա, որ ոչ թե պիտի գնա եկեղեցի ու վերջ, ինքը պիտի գնա եկեղեցի եւ պետքա դպրոցում շատ լավ սովորի։ Ինքը պիտի ունենա մասնագիտություն եւ ծառայություններին լինի օրինակելի։ Ինքը պիտի ծառայի Աստծուն եւ ինքը պիտի պաշտպանի իր դոկտորականը։ Ինչի՞ չէ։ Ինչի՞ չենք մենք այս ձևի տալիս մեր երեխեքին, այս աշխարհահայացը տալիս։ Գիտեք ինչի՞, որովհետեւ մեր փոխարեն դա անում են այս մարդիկ, ուշադիր։ Ով վերահսկում է դասագրքերը, վերահսկում է աշխարհը։ Ճանաչում եք։ Ինչ արեց Ադոլֆ Հիտլերը։ Ինքը այն մեծ տնաքանդներից մեկն էր, ով որոշումով գրքերից, գիտական նյութերից ընդհանրապես
դուրս էր մղվում աստված աստվածային այս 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 բոլոր եզրույթները դուրս էր մղվում փոխարինվում էր նույն բանը Ստալինն էր անում Պարտական ելույթներ կան, որ նայում ես, ոնց որ Աստվածաշնչյան ինչ որ ասեն, մեկնաբանություն լինի, բայց այնտեղ որոշ բառեր փոխած է։ Ոնց որ Պողոսը խոսա, բայց Աստծուն հանած է լինի մեջից։ Զարմանում ես, ոնց են արել, որտեղից են գտել, գողացել են։ Որտեղ հնարավոր չի, հավատացեք։ Հնարավոր չի մանգալ բնության մեջ Աստծուն կամ բնության մեջ մանգալ ինչ որ ինֆորմացիա ու չհանդիպել Աստծուն։ Դա անհնար է։ Եթե մենք ջանք չենք դնում մեր երեխաների աշխարհայացի ձևավորման համար, ապա դա անում են ուրիշները։ Իրանք։ Այս կարմիրները ցենց ուզում եմ տպավորվի ձեր մեջ, մենք որպես ծնողներ տենց սկսեցինք։ Մենք որպես ծնողներ ունենք անելիք, ճիշտ է։ Երեխաների մեր երեխաների ինկերները, մեր դպրոցականները, չգիտեմ, շրջապատը, բարեկամները բոլորը ձևավորում են իրանց աշխարհայացը մեր երեխաների։ Բայց մենք ինչ ենք անում։ Արդյոք մենք բավականաչափ ներդրում ենք անում մեր երեխաների աշխարհայացի ձևավորման համար։ Եվ ստեղ մի քիչ գրքեր կան, գրականություն կա։ Հիմա իրականում ցենց արագ անցնում եմ, հետո եթե ձեզ պետք կլինի, սա հենց դպրոցական տարիքում, եթե ունեք երեխաներ դպրոցական տարիքի, սա ռուսական գրքեր են, ճիշտը որ ասեմ, անկեղծ ասեմ, ես անձամբ չեմ ստուգել բոլոր գրքերը, բայց շատ հետաքրքիր գրքեր են, ճանաչում եմ, գիտեմ այն մարդկանց, ովքեր ստեղծել են այս գրքերը։ Աստծո ծրագիրը, օրինակ ֆիզիկայում, Աստծո ծրագիրը քիմիայի մեջ, պատկերացնում եք, սենց շատ հետաքրքիր նյութեր են, էլի, կարակ ձեր երեխաներին հարստացնեք սրանով։ Իհարկե մենք ցավոք այս պահին չունենք մեր գրադարանում, բայց կարակ նույնիսկ ուսումնասիրեք այդ ոլորտը, ոնց ինտեգրեք թեիզմը, այսինքն աստվածաբանական մտածելակերպ այդ աշխարհայացը երեխաների մեջ։ Շնորհակալություն։